Բարի երեկո, սիրելի հայրենագիցներ եւ բարի եկածեք Ամերիկահայ բժշկական միության ծրագրին։ Ես բժիշկ Վիկեն Սեպիլյանն եմ, ձեր հաղորդավարը։ Մենք ունենք մեր ստուդիոյի մեջ այսօր հադուկ հյուրեր, արդեն դուք ճանոթ եք Dr. Salpy Akaragianin եւ նույնպես օրիոր Ջակի Boyadjian։ Բարի եկածեք Salpy եւ Ջակի։ Ուրեմն Salpy-ն եւ Ջակին եկած են իբր ներգայացուցիչներ Armenian International Medical Fund, այսինքն AIMF Fund, որ արդեն Salpy-ն հիմնադիրն է եւ դնորենուհին է եւ Ջակին փոխնախագահն է, այսինքն Vice President։ Եվ գուզեմ ասել, որ արդեն AIMF Fund-ը ուրեմն իր 15-րդ դարին է այս տարի, որ դուք ձեր anniversary-ն եք դոնում։ Եվ արդեն մենք խոսած ենք, որ AIMF Fund-ի մասին եւ ինչ գործեր են անում հիմնական վերջին դարիները, իրենց հիմնական գործերը, որ ականջի խլուչյան երեխաների իրենց լսողությունը վերականգնել։ Ուրեմն այս թուք ուրեմն այս խխնչային իմպլանտներ եք պատրաստվում եւ Ամերիկայից ձեր հետը տանում եք եւ այսպեսի վիրահատություններ եք անում, որ այդ երեխաները, որ խլուչուն ունին, կարող են իրենց լսողությունը երբ restore լինի, վերականգնվի։ Հիմա գուզեմ ասել, որ նախ Dr. Akaragian-ը Salpy-ն UCLA հիվանդանոցի եւ համասարանի Nurse Practitioner Program-ի director-ն է եւ նույնպես համաշխարային առողջաբահական ծրագիրներու ղեկավարուհին եք, director-ն եք, այսինքն, որ գսեն Director of International Health Affairs այս UCLA համասարանի։ Եվ օրիորդ Ջակին, օրիորդ եք, չէ՞։ Այո, օրիորդ Ջակին փաստաբանուհի է եւ գազմագերբության փոխնախագահունի։ Երկուքն իրար բարի եկածեք։ Thank you, շնորհակալություն։ So Salpy, ես ցեզի պիտի հարցնեմ նախ, սկսենք մի քիչ մը խոսենք այս լսողության հարցը, խլուչյան հարցը, որ Հայաստանի մեջ ինչ է դարաձությունը այս խլուչը։ Շատ լավ։ Ուրեմն, եթե ընդհանուր պատկերը ներկայացնենք, եթե 1000 երեխա գծնի ամեն տարի, 1300-ը երեխան խուլ ծնած է։ Իսկ այդ 3-4 երեխաներու մեջ միան մեկ հատը մենք կարող ենք իրեն լսողություն տալ եւ սկսի լսել, եւ արդեն երբ որ երեխան գլսի, կսկսի խոսին։ Ուրեմն միան մեկ երեխան կարող ենք մենք այդ խխնչային վերպատրաստում, որ ասում ենք cochlear implant, այդ տեղավորենք, որ երեխան լսի։ Ուրեմն այս երեխաները խուլ են ծնած։ Այո։ Այս մեկ խումբն է։ Իսկ վերջը երեխաներ, որ թեղորակի միջոցով, որ մենք autotoxicity գսենք, ուրեմն գակմա թեղեր կան, որ ականջի լսողության վրա գազտ է եւ երեխան գխուլնա։ Այն երկրորդ դարբերակն է երեխաները, որ մենք կօգնենք լսելու համար։ Իսկ երրորդը, այդ որ շատ ավելի ցավալի վիճակն է, այդ երեխաները, որ մենենջայթս կունենան, 24 շաբաթ մեջ, երբ նա երեխան իրեն դակության մեջ կամ այդ bacterial infection-ի մեջ, 24 շաբաթ մեջ երեխան լսողությունը լրիվ գործընցնե։ Այո։ Ուրեմն այս երրորդ խումբն է, որ մենք նաև կօգնենք երեխային իմպլանտ տեղավորենք։ Իսկ չորրորդ ավելի մեծահասակներու մեջ կտեսնենք, որ ավելի 25, 30, 35-ից 50 տարեկաններու մեջ, որ ժառանգական պրոբլեմները առաջ եկած կլա։ Դարիներու ընթացքին կսկսեն քիչ-քիչ լսողությունը գործընցնել, եւ դա մը գահասնի, որ լրիվ իրենց լսողությունը երբ որ գործընցնեն եւ գխուլնա այդ այնսը, նորեն մեծ ամսվա մեջ, մեկ տարվա մեջ պետք է փող հավաքենք եւ գարենանք այդ մեծահասակին կամ երդասարտին, դեղավորենք իմպլանտը, որը սկսին լսեն նորը։ Այո, հիմա հարցնեմ, դուք ուրեմն 15 տարի առաջ սկսակ իմպլանտը։ Եվ ինչպես սկսակ, ինչ էր ձեր քաղապարը, ինչ բանով խանդավորությամբ սկսակ ձեր այս ծրագիրը։ Շատ հետաքրքիր է, միշտ ինձ համար նաև, եւ որ մարդիկ հարցնեն, ինչ էր պատճառը, կամ ինչու սկսակ այս ծրագիրը։ Հետաքրքիր է, քանի որ մեծամասնությունը գիտեն, կրետե երաշաժանի վեր 27-28 տարի վեր ես Հայաստան դարբեր ծրագիրներ եմ առած առողջապահական կետնի վրա, եւ 99 թվականին երեխա մը գար, որ
հայոցության միության կբացկաներ անցնողներուն երեխաները մեկներ եւ այս ժամանակ դեպուտի մինիստրը որ դոկտոր Սեվագ Ավակյանն էր ինձ խնդրեց որ թուղթերը նայեմ թե ինչ է երեխայի հարցը եւ UCLA հետստանեմ եւ consultation հասկանանք թե ինչպես կրնանք երեխային օգնեն ուրեմն երբ որ թուղթերը UCLA հիվանդանոցի մեր բժշկին դոկտոր Ակիրա Իշեմային ներգայացուցի դոկտոր Իշեմային առաջին բարձրանա այն էր որ աս երեխան իմպլանտի պետք ունի լավ 90-ին թվականին հայաստանը դակավին նոր ոտքի սկսած էր ելել իմպլանտ ծրագիրը շատ մեծ ձանր եւ ենթագառուցված կպետք ունի որ իսկապես հաջողի ուրեմն մի քանի տարի դեպեց որ ես մտածեմ այդ պրոգրամի մասին բայց 2003 թվականին վերջնագաբես որոշեցինք մեկ տարի հայաստան քացինք խումբով նայցանք տարբեր հիվանդանոցներ խոսեցանք տարբեր բժիշկերու հետ եւ որոշեցինք որ Երևանի հիվանդանոցի մեջ տեղավորենք ծրագիրը հաջորդ տարին 2004-ին արդեն 3 հատ երեխաներ որ 2-3-4 տարեկաններ էին առաջին հատ 3 երեխեքը դիրահատեցինք հայաստանի մեջ այո եւ արդեն մինչեւ հիմա որ 15 տարվա ընթացքին մոտ 100 երեխա օգտված են այս վիրահատություններեն Եվ ինչպես որ ասեցիք պրոֆեսոր Իշիաման, որ ինքը ճապոնցի բժիշկն է UCLA հիվանդանոցում, մեծ ագանչի վիրապուժ է, եւ ցեվով մը հոժարեցավ, որ ճամփորդե մինչեւ Հայաստան եւ մինչեւ ներգայիս արդեն ամեն տարի մի քանի անգամ ճամփորդում եք Հայաստան եւ այս վիրահատությունները անում եք եւ եթե ոյ մեկ complication-ներ լինի կամ ուրիշ միջամտություններ պետք լա դոկտորի Շիաման դեռնում է Հայաստան եւ ինչ որ պետք է անում է այո այո շատ ճիշտ ծավալ փաստացրեցիք դոկտորի Շիաման ինքը մեծ կիցված պրոֆեսոր է ոչ թե միայն թե ամերիկայի մեջ ընդհանուր աշխարհի մեջ ինքը միշտ հրավիրված է դարբեր երկիրներու գոմեն որ գնա այդտեղ նույնիսկ վերադությունները ներբայց հետաքրքիր անը որ եւ ես իսկապես հբարդ մի բրհայ մինչեւ այսօր ոյ մեկ երկրի այդ իրենց հրավեր չի ընդունած եւ ինքը ինձ մի հավելի գրնամ սալ ես թեև շատ հայրասեմ ինքը ինձ մի հավելի հայրասեր տարծավ ես բժիշկը Ոյ մեկ երգիր չեքացած, կսա ես արդեն որոշած եմ իմ ժամանակս, որ իրենք շատ ժամանակ չունին ճամփորդելու, իր ունեցած ժամանակը դրամատրե Հայաստանի համար եւ դարի մեկ երկու անգամ եթե գարենա, մենում ենք Հայաստան, ինչպես որ ասեցիք, եւ վերահատում ենք երեխեքը այդտեղ։ So, մեզ համար իսկապես հայ ժողովրդի համար կարծեմ որ մեծ հպարտություն մնա որ ոչ հայ, ինքը ճապոնցի լալով մեր ժողովրդի մեր երեխեքի մասին կմտածե եւ միշտ կուզե որ օգտակարել լավ։ Այո, շատ իսկապես ես որ յանի ճանոթ եմ իրեն, հրաշալի մարդ մնա եւ նվիրված հայասեր ճապոնցի բժիշկ մնա եւ գուզենք ասել որ անցյալ տարի մի հայկական ցերնարգի մնայինք որ նույնպես դոկտոր Իշիաման եկած է որ ամբասադորն ալ Ճապոնիի կոնսուլն ալ եկած էր որ շատ հրաշալի էր որ Հայաստանի մեջ եւ Ճապոնի մեջ բավական յանի ամուր գաբեր կան այո Օրյոթ Բոյադջյան, հարցնենք ցեզի, դուք ինչպես սկսաք ձեր involvement-ը որ այս կազմակերպության մեջ։ I started with the foundation about 8 years ago. Salpy's brother introduced me to the cause and I immediately fell in love, knowing that I can help make a difference in a child's life. Հայերեն չեք խոսում, չէ՞։ Հայերեն գոհսեմ, բայց անգլերենս ավելի։ Ուզում եք անգլերենով, փորձեցեք հայերենով խոսել, ինչու՞ չէ։ Ուրեմն 8 տարի առաջ սկսակ։ Այո։ Այո, եւ And I immediately fell in love with the foundation. Knowing that you can make a difference in one's life really is means everything. It's what Dr. Salpy Akaragian and Dr. Akira Ishiyama do for these children and their families is incredible. It's such a beautiful gift because they change their lives completely. This child is born deaf and then one day after a surgery they start to hear again. You know, for a period of time they're deprived of the beautiful sounds of nature, you know, the voice of their loved ones, and now all of a sudden they're like they're hearing just like us. And I think that at times we take life for granted and we don't realize
how blessed we really are mm-hmm. to be able to hear and to smell and to see. And so, you know, I have all the respect to Salpy for starting this, and for Dr. Akira Ishiyama for volunteering all these years and Ayo. Helping these children. Շատ ճիշտ ասեցիք եւ նույնպես يعني ուզեմ նշել որ ինչպես որ ասենք թե ամերիկայի մեջ կամ եթե անցմը եթե խուլ լինի կամ խուլությամբ ձնված է շատ միջամտություններ կան եւ hearing impaired խուլ անցերու համար ծրագիրներ կան որ իրենց ցանկը ավելի հեշտացնում է բայց նման ծրագիրներ Հայաստանի մեջ չկա չկա so ուրեմն շատ ավելի կարևոր է եւ անհրաժեշտ է որ եթե ասենք թե երեխայիմ լսողությունը յետ վերագանքնվի it's almost like իրենց կյանքը դալիս يعني իսկապես մեծ մեծ տարբերություն է անում ուրեմն այս մեկ կորձիկը կամ device-ը հիմա արդեն մեկ փոքր վիդեո ունենք որ կարող ենք ցույց տալ որ այս մեզի կարող է ավելի բացադրել մասնորեն որ այդ device-ը ինչպես է աշխատում եթե կարող ենք այդ վիդեոն ցույց տալ որ մեր հայրենագիտները որ նայում են դեսնեն ինչպես է այս փոքրիկ կորձումը աշխատում The nucleus system's external component, the behind-the-ear sound processor, captures sound, converts it into digital signals, and transfers the digital signals to the internal implant. The signals are then converted into electrical energy and sent to an electrode array in the cochlea. Unlike a hearing aid that simply amplifies sound, cochlear implants send sound directly to the hearing nerve and onto the brain. The implant itself is very expensive. However, thanks to the Armenian community in Los Angeles and some great philanthropists who believe in our cause have financially assisted. And today, every single child that's been implanted is now able to hear. Այո, ուրեմն Սալպի հարցնեմ ձեզ, ինչպես որ տեսակ այդ վիրահատությունները ինչպես են գադարվում։ Հարցնեմ մի իմպլանտ տնելու համար, ինչ է բահանջկը։ Բահանջկը թե տրամագան ծևովը լա եւ թե բժշկական կետնի վրա մեծ է։ Վերջապես այս 21-րդ տարվա բժշկության առաջնագարկ ծրագիրները մեկն է, նույնիսկ ամեն երգիր չունի աս իմպլանտի ծրագիրը։ Ամերիկայի մեջ կնամ ասել, որ մեկ կոկլեր իմպլանտի վերադությունը կարժե կրետե $64,000 չա։ Հայաստանի մեջ, թե եվ նորեն թանգ է հայ ժողովրդի համար, պայս պաղտատմամբ Ամերիկայի կամ ուրիշ երկիներով շատ ավելի քիչ է, քանի իմպլանտը արդեն իրեն ծախսը առանցինը ինքը հսկայական ծախս է, օրինակ $38,000 կարժի այդ մեկ իմպլանտը, բայց մեզի համար, մեր ֆաունդեյշնի համար, քանի թե դոկտոր Իշիամանի եւ ես UCL-ի մեջ աշխատենք, մենք մեծ customer ենք ծեվում Cochlear Corporation-ի, Հայաստանի համար դված է $17,000 մեկ device-ը, սո թանգ է։ Առավել նաև ունենք հիվանդանոցի ծախս, որ կրետը $5,000 է, այդ հիվանդանոցի ծախսի մեջ գմտնե մեկ տարվա ուրեմն սուտոմանգավարժի, speech therapist-ի աշխատանքը, մեկ տարվա programming-ը, Վերջի վերադության ծախսերը, anesthesiologist-ը, հիվանդանոցի ծախսը եւ այլն եւ այլն, եւ այդպես հաշվարկած ենք, որ կրետը ուրեմն միաստապար $22,000 չափ է մեկ երեխայի ծախսը։ Աս Հայաստանի մեջ։ Հայաստանի մեջ, աս Հայաստանի մեջ։ Ուրեմն գտնամ ասել, որ այս մի քանի տարվա մեջ, որ 15 տարի է վեր սկսած են գա ծրագիրը, վերջի մի քանի տարվա մեջ փարկածծո, որ հայերը ավելի քիչ մավելի լավ են ամագանյութական ծևով, Սնողներն ալ իրենք հոժարապար գուզեն, որ մասնակցին այդ ֆինանսական ծախսին։ Եթե եւ մենք կնայենք, թե իրենց կարողությունը որքան է, եթե իրենք կարող են 5000-ով մասնակցին, 5000-ով կմասնակցին։ Եթե կան սնողներ, որ ընտանիքները շատ հարուստ են եւ ընտանիքները լրիվ իրենք կվճարեն իմպլանտի եւ հիվանդանոցի ծախսը։ Այնպես որ այդպես մեռած ենք, որ ոյե մեկ երեխա մենք չենք ուզեր դուրս մնա դիտական վճարներով։ Նախ պետք է կրայտերիաները իրենք շատ լուրջորեն ունենան։ Երկրորդ, եթե նյութական հարց կա, մեր ֆաունդեյշնը այդ ժամանակ արդեն գանցնի հաջորդ քայլին եւ կորոշի թե որպես զիգին որքանով պիտի գրնանք օգնել։ Ինչպես որ ասի, փախտավոր ենք
այս ծրագիրը աշճապտարի է վերվոյ, մեկ երեխա մենք դուրս չենք թողած, ամեն տարի, որ մենք Հայաստան կացած ենք, եթե ունինք 5 երեխա, 6 երեխա, ամենք կարողացած ենք ունել։ Եվ մեր բաջետը մեծ բաջետ չէ, մենք ամբողջ տարին, եթե հավաքենք, հավաքենք $100,000 կհավաքենք, որ մեծ բան չէ։ Բայց բարեբախտաբար, այդ 100,000-ով մենք քրեթե 100 երեխային ավելի արդեն վերահատած ենք ըստ 15 տարվա մեջ։ Այո, եւ գուզեմ նշել, որ սիրելի հայրենագիտներ, եթե ովը մեկ անձը հետաքրքրված է, որ օգնե այս AIM fund-ի կորձերը, որ խուլ երեխաներով վիրահատություններ են կատարում եւ իսկապես սկանչելի կորձ են անում, կարող եք կապվել գազմագերբության հետ armenianimf.org։ Եվ նույնպես պիտի հայտարարեմ, որ AIM Fund-ը իր 15-րդ anniversary gala-ն պիտի ունենա ապրիլ 8-ին, գիրագի օրը, քալ գիրագի, որ պիտի տեղի ունենա Vertigo Event Hall, եւ գիրագի երեկոյան ժամը 5-ին է այս գալան, եւ կքաչալերենք, որ ով որ հետաքրքրված է մասնակցի այդ գալային, եթե ուզեք կարող եք զանգահարել մեր ստուդիոն, ցեզի ինֆորմեյշնը կարող ենք տալ, դոմսերը $110 են եւ իրենց շահերը լրիվ գերտա այս երեխաներու կարիքներուն համար, որ ունենան իրենց վիրահատությունները։ Սիրելի հայրենակիցներ, մեր հետ մնացեք, մենք փոքր դադար մը պիտի առնենք եւ վերադառնանք Սալպի եւ Ջակիի հետ։ Հրաճանաչ վիրաբույժ բժիշկ Ջան Վարդանյանը մասնագիտացել է դեմքի գեղագիտական վիրաբուժության մարզում։ Նրա շքեղ գրասենյակը արդիական սարքերով ծառայում է իր հաճախորդներին, նրանց դեմքերին տալով բնական արդյունքներ։ Վարկավորված բժիշկ Վարդանյանը ուսուցանում է UCLA-ում և USC-ում։ Նրա մասնագիտությունը ընդգրկում է քթի և կոպերի վիրաբուժություն, դեմքի վերաթարմացում, ճառագայթային գործողություններ և վարսատնկում։ Զանգահարեք մեզ վիրաբուժական կամ այլ սպասարկությունների ցանկի համար։ Գրգին, սիրելի հայրենագիտներ, բարի եկածեք, մեր այսօրվա հյուրերն են Սալպի Ակարագյան և Ջակի Բոյադջյան, որոնք AIM Fund, Armenian International Medical Fund-ի նախակահ և փոխնախակահ, Սալպին նույնպես հիմնադիրն է։ AIM Fund-ը, ինչպես որ խոսում էինք, կատարում է լսողության թեմ վիրահատություններ, cochlear, խխնջային իմպլանտներ են տնում խուլ երեխաներու մեջ, որոնց լսողությունը վերականգնում է։ Սալպի և Ջակի, գրգին բարի եկածեք։ Մենք ուրեմն արդեն հայտարարում էինք, որ ձեր 15-րդ գալան պիտի տեղի ունենա ապրիլ 8-ին, մոտ 10 օրեն։ Եվ այս գալան, որ ես մի քանի տարի մասնակցած եմ, իսկապես սկանչելի գալան է, շատ ասենք, ինչպես որ անգլերենով գսենք, պոզիտիվ թրագան վայբերով, վայբ ինչպես գսենք, Ջակին արցնենք, ինքը որ հայերենը շատ լավ է։ Ուրեմն, իսկապես, յանի շատ հաջելի գալամն է, եվ կկաչալեր եմ անոնք բոլորն, որ հետաքրքրված եք այս ծրագրին, անպայման քոնի երթակ գալային և իմանաք մի քիչ ավելի գիտելիքներ, ինֆորմացիա ստանաք այս ծրագրի մասին, և նույնպես եթե հնարավորություն ունիք, որ ֆինանսական գերբով կարող եք օգտակար լինել մեր հայրենիքին, մեր հայ երեխաներուն, որ այդ երեխային կյանքը բարգվի և լսողություն ունենա, որ կարող է դպրոց երթալ, սորվիլ և նորմալ կյանք ապրիլ, անպայման կքաչելերեմ, որ երթակ և օգնեք կազմագերբության։ Բայց Սալպի, մի քիչ ցեզ պիտի հարցնեմ, ձեր գալայի ժամանակ ծրագիր ունեք, հետաքրքրական ծրագիր ունեք։ Արդեն պրոֆեսոր Ակիրա Իշիյամայի մասին խոսեցանք, որ այդ ճապոնցի վիրապուժն է, աշխարհահռչակ վիրապուժն է, որ UCLA համասարանում ինքը ճամփորդում է ամեն տարի Հայաստան, որ մեր երեխաների վրա վիրահատե։ Դուք պատվում եք իրեն, և մի քանի ուրիշ պատվավորներ ունեք։ Խոսենք մի քիչ այդ ձեր հյուրերուն պատվավորներուն մասին, եթե Ջակի մի քիչ կարող եք դուք ասել։ Sure. Our honorees this year, aside from Dr. Akira Ishiyama, are Dr. Wayne Grody. Mm-hmm. We have Jerry and Rubina Karapetyan, who have been very long-time supporters of the foundation over the years. And we will also be honoring Dr. Artur Shukurian.
who's basically the doctor in Armenia, who is, you know, the Armenian version of Dr. Akira Shiyama. Այո։ Եվ ինչպես որ ասեցիք, որ հայերենով ասեմ, մի քանի բադվավորներ կան, որ Dr. Wayne Grody, որ արդեն մեր ծրագրի վրա հյուր եղած է։ Dr. Grody նույնպես UCLA-ի professor է, որ իր մասնակիտությունը ավելի գենետիկ հիվանդություններում, համանավանդ իր խոր մասնակիտությունը ավելի Երևանյան հիվանդությունն է, կամ familial Mediterranean fever, եւ ծեր գազմագերբությունը նույնպես ուրիշ ծրագիր ունի, որ Armenia ծրագիր, որ արդեն մենք խոսած ենք եւ գրգին կխոսենք այդ մասին։ Jerry եւ Rubina Karapetyan, որ իրենք հիմնաթիրներ եղած են, թիգուն կայնած են ծեր հետ, բիդի բատվեք իրենց։ Jerry-ն եւ Rubina-ն ուրեմն իրենց Դանիկ Ասլանյանը Դանիկներն են, ասենք, որ առաջին մեկ օրեն մեզ օգնած են Foundation-ին ֆինանսական ծեվով, եւ ամեն անգամ որ մենք արիթ ունենանք, ուզենք որ Դանիկին անդամները մեկը բադվենք, so այս տարի պիտի բադվենք Անիթան եւ Ռուբինան եւ Ջերին։ Անցյալ տարի Անիթան եւ Իրեն ամուսինը բադվեցինք, իսկ այս տարի ուզեցինք որ Նորեն Ասլանյանը Դանիկի մեջ են անդամները բադվեն։ Իսկ ինչպես որ Ջակին ասավ, դոկտոր Շուկուրյանը, որ ինքը Հայաստանի բժիշկ է, քիտկոգորտի, հայաստանցները վստահ ամեն մարդ գիտե իրեն, որ Շուկուրյանը ընդանիքը քիտսված ընդանիք եղած է Հայաստանի մեջ, շատ լավ վերապուժ, քիտկոգորտ, ինքը ներգավի ելա, ուրեմն ասկալային, եւ երբ որ նորս սկսան ծրակերը 2003 թվականին, եկած էր այստեղ, որպեսի վերաբադրաստվի դոկտոր Իշիամայի հետ։ Ուրեմն այս չափտարի վերջ միան վերադություններ եղած են Հայաստանի մեջ, իսկ այս տարի, որ ինքը այստեղ պիտի լինի գալայի ժամանակ, հաջորդ չափատի պիտի գա նաև UCLA-ի եւ այդտեղ նորեն վերաբադրաստվի դոկտոր Իշիամայի։ Ուրեմն դոկտոր Շուկուրյանը զատ որ պիտի բացվեն, դոկտոր Արմինե Մադրիոսյանը ներգավի լինի այստեղ, որ ինքը իսկապես մեր գետրոնական ուժն է այդտեղ, որ երեխեքը իրենց ծնողները իրեն թիմում են, կրայտերիաները ամբողջ ինքն է, որ գնայի եւ գորոշե, որ երեխաները պետք է սկսեն այլևս մտածել, թե ով պիտի վիրահատվի։ So մենք իսկապես ուրախ ենք, որ այս տարի պիտի ունենանք մեր հետ գալայի ժամանակ մեր երկու բժիշկները Հայաստանեն, եւ անոնք, որոնք կփապակեն կհանդեսնեն, հետաքրքիր պիտի ծրագիրը, եւ գուզեմ նաեւ ասեմ, որ ժողովրդին այս փողը, որ կհավաքենք, ինչպես որ դոկտոր Սիպլիանը ասավ, ամեն մեկ սենտը այս երեխեքի համար է, որևէ մեկ ծախս չունենք, եւ կոնտրոլը մենք ենք անում։ Այդ փողը չի գնար Հայաստան, որ իրենք որոշեն, մենք այստեղ ենք որոշենք, թե որ երեխան, որքանով պիտի գարենանք օգնեն, ովքորս մենք բորդ ունենք շատ 8-10 հոգիով, եւ շատ լուրջ օրեն աս հարցով մենք սպահված ենք։ Այո, եւ կուզեմ, որ մեկ հատ ուրիշ վիդեոմը բադրաստածեք, որ իսկապես սկանչելի մի վիդեոմն է, պիտի ուզեմ, որ ցույց տանք, որ ինչպես, երբ որ երեխայի մլսողությունը ետ վերագանք տվի, ինչպես է իմպակտ անում, ինչպես է աստում իրենց կյանքը, եթե կարող ենք այդ երկրորդ վիդեոն ցույց տալ հաջիկ։ I am 11 years old girl. I want to say thanks to Arthur Shukuyan and Akira Ishiyama for giving me a chance to speak and hear. It passed nearly 9 years from my operation, and now, as you can see, I can speak not only in my mother tongue, but also English and Russian. Ինչ սկանչելի է։ Եվ այդ երեխան, որ ինչպես որ խոսեցավ եւ կարող է հիմա լսել եւ խոսել, այդ դի առաջ երբեք չէր կարող խոսել, քանի որ լսողություն չուներ, որ կարողանա։ Հիմա նույնպես, երբ որ դուք վիրահատություններ անում եք, երևի որ այդ երեխաները պետք է speech therapy անցնեն։ Ինչպես ծրագիրներ կան Հայաստանի մեջ։ Ուրեմն, ինչպես որ սկիզբսի, քանի ասի իմպլանտի ծրագիրը ենթագառուցվածքը շատ կարևոր է։ Ենթագառուցվածքի մեջ նաև կա այդ հարցերը, որ սպիչ թերապիստն է, կամ պրոգրամերն է, կամ նույնիսկ բժշկական, հետագա հարցերով երեխեքի համար սպառվելու,
Այդ սպիչ թերապին առաջին մոգեորեն աթխոմպի մեջ մաս կազմեց և իրեն ուղարգեցինք տարբեր երգիրներ, որ վերաբադրաստվի, որև կոքլիար իմպլանտի հետ աշխատողները պոլոր վին տարբեր վերաբադրաստության բետ կունին, ոյվե մեկ սուգո մանգաբարժը չի կարող կոքլիար իմպլանտ երեխայի հետ աշխատի, ասոնք մասնավոր specialized speech therapist-ներ են, ուրեմ Ինես այ Հարությունյանը, որ շատ կիցված սուդո մանգաբարժմն է Հայաստանի մեջ, ինքն է աստրակրին բարասխանադուն և ինքը պատրաստած է նաև երդասարդ ուրիշ սուդո մանգաբարժներ, որ իրեն հետ արդեն խմպային աշխատանք կդարեն երեխեքի հետ։ Թանգ ծրակիր ինչպես որսի, քանի ամեն մեկ ժամը, որ երեխեքը սպիչ թերապիի կմասնակցեն, կրետ է $10 է։ Եվ $10 Հայաստանի համար մեկ ժամը համար թանգ է։ Դա մհասած ենք, որ այս մեծ 21-որ տարված ծրակիրը և մասնավոր սպիչ թերապիստներու պետք ունենք, ստիպած պետք է վճարենք այդ փողը։ Այո, բայց այդ ծեր ծրակրի մեջ է մտնում և նկատի արածեք, որ երբ որ վիրահատությունը կատարվի, այդ երեխան և ընտանիքը ընդհանրապես պետք է որոշմը իրենք էլ պետք է քայլեր առնեն, որ մասնակցին այդ process-ի մեջ։ Հիմա հարցնեմ այս տարվա, երբ եք երթում Հայաստան և ինչ պիտի անեք այս տարի։ Այս տարի շատ հետաքրքիր պիտի ելա, քանի և նույն ժամանակ մենք սկսեցինք մինիստրության հետ աշխատել, որպեսի ասես, չես որոսի թեորակի միջոցով, երբ որ երեխեքը գխուլանան, այդ կանգնեցնենք։ Ուրեմն, միևնույն ժամանակը սկսեցինք նիոնեյթը, նորածին երեխաներուն ու լուսողությունը հիմա մենք արդեն ստուգենք, այդ Արաբկիրի մեջը սկսեցած ծրակիրը և շարնակվեցավ Երևանի հիվանդանոցի միջոցավ դարբեր մայրանոցներու մեջ, և քանի որ հիմա սկսեցինք մայրանոցներու մեջ նայնք այդ երեխեքին, երեխաներուն ինեն դասը երկու տարեկան են փոքր են։ Այո։ Եվ որ նորածին երեխային հայտնի է, որ երեխան խուլ է, այդ կսկսի արդեն պրոսեսը, և որ մեր կես տարեկան, երկու տարեկան է, ամեն են լավ ժամանակն է, որ երեխային իմպլանտը դեղավորենք, որ ժամանակ չեն գործուցուցած լսելու և վերջը խոսելու բարակային։ Բայց այդ իսկապես ճիշտ մոտեցում մնեք այն, որ ոչ թե միանթոք լսողությունը վերականգնում եք, բայց նույնպես գանխարգելման քայլեր եք առնում, որ prevent անեք, screen անեք նախ, որ եթե հարց մգա շուտ հայտնաբերվի և ճիշտ քայլերը առնել։ Շատ հրաշալի է, Սալպի և Ջակի, շատ շնորհակալ ենք ձեր ներկայության, թշվախտապար ժամանակը եկած է, որ մենք մեր ծրակիրը պետք է փակենք, բայց ինչպես որ ասեցի, սիրելի հայրենագիցներ, շատ ես կկաչալերեմ, որոնք որ հետաքրքրված են կամ հնարավորություն ունին անպայման գապվեցեք AIM Fund-ի հետ, AIM, որ իրենց website-ը armenianimf.org, կամ կարող եք Google-ով նայել, կամ ստուդիոն զանգահարել, կամ մեր հայ բժշկական միության հետ կապվել, որ իմանաք, տրամահավաքի գալան պիտի տեղի ունենա ապրիլ 8-ին, որ Քալ Գիրագի երեգոյան Vertigo Event Hall, կարող եք երթալ, մասնակցել և support անել։ Սիրելի հայրենագիտներ, շնորհակալ ենք ձեր ներկայության, մենք կրկին պիտի տեսնվինք երկու շաբաթից, մինչև տեսնվինք, առողջ մնացեք, բարի գիշեր ձեզ։Մենք տեղափոխվել ենք, տեղեկացնում է Երևան Printing ընկերությունը, այսուհետ Երևան Printing-ը տպագրության